տարեկան առնվազն 2 անգամ, այդ ամենակիչն եմ ասում, ավանդական, չէ՞։ Այս հրատարակումները, շնորհանդեսները լինում են, որտեվ մի հատ մեկ մոտ 1 ամիս առաջ քրեական պալատի ժողովածուների շնորհանդեսներ, հիմա քաղաքացիական վարչական պալատի։ 4-ը գիրկա, եթե նկատել եք, բացի ավանդական ժողովածուներից, այս անգամ նաև առաջին անգամ որպես նորամուծություն հրապարակեցինք նաև ոչ ըստ էության որոշումները, միջանկյալ որոշումների ժողովածու։ Դա այն որոշումներն են, որոնք պաշտոնական տեղեկագրում չեն հրապարակում, այսինքն դատական նիստով չի կայացվում այդ որոշումը, այսինքն այս նորամուծությունն էլ արեցինք, այն կանանջ գիրքը, եթե ուշադրություն դարձնեք, դա էլ միջանկյալ որոշումների ժողովածու է։ Հենց որ տարեկան առնվազն 2 անգամ, տարի է լինում, որ 4 անգամ է լինում, որտեղ օրինակ անցյալ տարի էլի նորամուծություն քրեական պալատի որոշումների մեկնաբանություն, գիտագործնական մեկնաբանությունների ժողովածուն հրատարակեցին։ Այս տարի քաղաքացիական պալատը ոչ միայն ժողովածուն, այլ նաև այդ միջակայել ակտերի ժողովածուն։ Հենց որ ավանդաբար վերջի տարիներին, ասենք տարին առնվազն 1 անգամ, բայց շնորհանդեսներ լինում։ Պրակտիկայում ամենաշատը այս որոշումներն են օգտագործում, որտեվ դրանք նախադեպային նշանակություն ունեն։ Այսօր չկա որևիցե մի վճռաբեկ բողոք, որտեղ մեջ է առնվազն մի 5 նախադեպային որոշումների վրա հղում չկատարվի։ Վճռաբեկ դատարանի վարույթ ընդունելու հիմքերից մեկն էլ այն է, որ գործով կայացված դատական ակտը հակասում է վճռաբեկ դատանի նախկինում կայացված որոշումների պահանջներին, չէ՞։ Այսինքն նախադեպային իրավունքով ենք մենք զարգանում։ Նախադեպային իրավունքը կանխատեսելի արդարադատություն է ստեղծում հանրապետությունում, այսինքն եթե նույն փաստական հանգամանքներով մի գործով արդեն վճռաբեկ դատանը իր իրավական դիրքորոշումը հայտնել է եւ ասել է, որ այսուհետ այսպես պետք է լուծվի, չէ՞ այս հարցը, բնականաբար բոլոր դատավորների համար ուղենիշ է հետ արդ նախադեպային որոշումը եւ նույն փաստական հանգամանքներով մեկ այլ գործ քննելիս դա հիմք են ընդունում եւ հղում են կատարում։ Ցանկացած դատական ակտ այսօր բացարեք, թե առաջինացյանի, թե վերակնիչի, առնվազն մի 3-4 հղում կա վճռաբեկ դատանի նախադեպային որոշումը։ Խորհուրդը ձևավորված է այսօրվա սահմանադրությամբ գործող սահմանին եվրոպական պահանջներին համապատասխան, որտեղ եվրոխորհրդի պահանջներն են, թիվը կարող է հիմա սխալվեմ, հստակ այդ ռեկոմենդացիա կոչվում, չէ՝ R95, ասենք, եվրոխորհրդի պահանջները, ուրեմն պահանջը հետևյալն է. այն մարմինը, որը զբաղվում է դատավորների առաջ խաղացման, դատավորներին կարգապահական պատասխանատվության ենթարկելու առաքելությամբ, լիազորություններով, այդ մարմնում բացարձակ մեծամասնություն պետք է լինեն դատավորները, դա եվրոխորհրդի ուղիղ պահանջն է։ Այսօրվա մեր գործող սահմանադրությամբ, գիտեք, 9 դատավոր են, յուրաքանչյուր ատյանից հստակ դատական օրենսգրքում նշված է, որ ատյանից, որ դատավորն, ընդհանուր ժողովը փակ գաղտնիք քվեարկությամբ ընտրում է 9 դատավոր, և մենք ունենք նույնպես սահմանադրության պահանջներ, որ 4-ը իրավաբան գիտնական, չէ՞, 2-ական իրավաբան գիտնական Հայաստանի Հանրապետության նախագահն է նշանակում, 2 իրավաբան գիտնական ազգային ժողովն է ընտրում, այսինքն 13 հոգուց է բաղկացած արդարադատության խորհուրդը, 9 դատավորից, 4 իրավաբան գիտնականից, և ընդամենը վճռաբեկ դատանի նախագահն յուրաքանչյուր գործում մեկը պետք է ղեկավարի, չէ՞, նիստերը վարելու առաքելություն ունի, ոչ թե նախագահի կարգավիճակ։